Բարև բոլորին, ձեր հետ ես եմ Կարգում Էդին եւ իմ ընկեր Վահանը։ Բարև բոլորին։ Այսօր մենք կանենք հարցում երևանցիներից, մենք նրանցից կհարցնենք ձեր դպրոցում որ առարկան չեք սիրում եւ կասենք նրանց, որպիսի նրանք նմանակեն ես չսիրած դասատուին։ Դե ինչ գնացինք։ Որ դասատուին չեք սիրում դպրոցում, որ առարկայի դասատուին։ Հայոց լեզվի գրականության դասատուին։ Իսկ ինչու՞։ Որովհետեւ շատ չար տատիկ էր։ Որ դասատուին չես սիրել դպրոցում, որ առարկայի։ Կենսաբանություն։ Իսկ ինչու՞։ Խիստ էր։ Որ առարկան չեք սիրում դպրոցում։ Չի եղել առարկա, որ չեմ սիրել դպրոցում։ Չէ, հաստատ։ Լավ, հասարակագիտությունը ատել եմ։ Իսկ ինչի՞։ Որտեւ անիմաստ առարկա եմ համարել իրան, որևէ բան չի ուսուցանել։ Որ առարկան չեք սիրել դպրոցում եւ ինչ պատճառներով։ Չեմ սիրել կենսաբանությունը։ Իսկ ինչու՞։ Որտեղ ձանձրալի էր դասեր անցնում։ Իսկ եթե լինեիք դպրոցի տնօրենը, ինչ կփոխեիք ձեր դպրոցում։ Հայոց լեզվի դասատուին կփոխեի առաջինը, ունենց կանե, որ հիմնականում ջահել տարիքի մարդիկ աշխատեն, որովհետև մեծ տատիկները չան կարող հասկանալ երեխեքի հոգեբանությունը։ Հագուստը ազատ կսարքի։ Իսկ եթե լինեիք դպրոցի տնօրենը, ինչ կփոխեիք դպրոցում։ Ուզեի, որ երեխաները հարգանքով վերաբերվեին ուսուցիչներին ու ուսուցիչներն երեխաներին, այդ փոխադարձ հարգանքը լիներ իրանց մեջ ու ամենից շատ լավ կլինի։ Լավ, իսկ կարա կանեք ձեր այդ չսիրած դասատուի տնազը, հա՞։ Իսկ կարա կանեք ձեր այդ դասատուի տնազը ձևերը, հա՞։ Ձևերը։ Օրինակ մեր դասատուն, որ ուզում էր ասել երեխեք սուս մնացել, ասենք հրաժարվել է, ինչ-որ բաներ էր անում ու ինքը պրոտեզներ էր դնում։ Գալիս կանգնում էր այսենց ու ասում էր, այսինքն։ Իսկ կարող ես անել ձեր կենսաբանության դասատուի ձևերը։ Շո շարժումների, իա շարժումները կարաս։ Լավ, մերսի հարցազրույցի համար, ստեսնում։ Շնորհակալություն հարցազրույցի համար, ստեսնում։ Ստեսնում։ Այս վիդեոյի տակ հավաքենք 400 լայք, շատ չեմ ուզում, եկեք հավաքենք 400 լայք եւ ես կնկարեմ այս վիդեոյի երկրորդ մասը։ Դե ինչ կսպասեմ ձեր լայքերին, բաժանորդագրվեք իմ ալիքին, կհանդիպենք։